再往你改我求你一起嘛。Ինչ եք կարծում, Նիկոլ Փաշինյանը ունի արժանապատվություն։ Ոչ։ Իհարկե ունի։ Չեմ ասում, չգիտեմ։ Ունի։ Ունի, այո։ Նույնիսկ շատ։ Նա շատ հայրենասեր, շատ արժանապատվություն ունի։ Նա դա զոհում է հանուն ինչ որ լավ սկզբունքների։ Չեմ կարող պատասխանել։ Ոչ։ Երբ հասկացաք դա, ինչից հասկացաք։ Իր ատրվելուց օրից։ Կարո՞ղ ունի, կարո՞ղ չունի, ինչ իման։ Ոչ, չունի։ Երբ հասկացաք, որ չունի։ Ես միշտ էլ հենց եմ ասած։ Ոչ ընտրել եմ, ոչ էլ։ Ունի, չունի։ Ինչ մանա։ Եթե պոլիպեդերից հետո ով էլ էլի, լավ էլի։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Անկեղծ ասած, փորձում եմ այդ մասին ոչ խոսել, ոչ մտածել, ոչ էլ իմ կարծիքը արտահայտել։ Վիրավորել մարդկանց չեմ ուզում։ Հետևյալ կերպ, ամեն ինչ այնքան խորն է ու ամեն ինչ այնքան սենց շերտերով է, որ ինչ որտեղ մենք գիտենք իրականությունը, ինչ որտեղ չգիտենք։ Այնտեղ որտեղ գիտենք, չունի։ Չեմ կարծում։ Այո, 100% ունի։ Շատ մեծ արժանապատվություն ունի։ Շատ մեծ։ Եթե նրա դիմաց կանգնածները չլինեին այն մարդիկ, ովքեր կորզանեցին մեր երկիրը, մենք այլ կլրվածներով կխոսեինք։ Բայց այդ երկիրը կորզանված էր, ընկավ նրա ձեռքը, հասավ նրան։ Շատ բարդ հարց եք տալիս։ Ամեն դեպքում այն ինչ որ ինքն է արել, ինձ թվում է մյուսները չեն արել։ Ես սենց եմ մտածում, ոչ թե իրեն պաշտպանում եմ, ուղղակի այնքան ես զարմանում եմ, թե ոնց է դիմանում այդքան հարվածներին։ Իհարկե ունի արժանապատվություն։ Ոչ, չունի, իհարկե չունի։ Երբ հասկացաք, ինչի՞ց հասկացաք։ Ամենասկզբից, ամենասկզբից։ Ճիշտ է, մի քիչ ժողովրդի հետ ոգևորվել էինք, չոր բաներ էինք սպասում, բայց առաջի իրա գործողությունից, երբ սկսեց ախ փակել, ինչ որ խառը բաներ անել, արդեն պարզ էր, ոչ սուտ ասում ու ոչ մի լավ բան։ Իհարկե ունի։ Ամենը չեմ ուզում լսել, ասում։ Ինչու՞։ Միանշանակ 100%-անից։ Չգիտեմ, այդ իրան հարցեք։ Արդեն չգիտեմ, ոչինչ չգիտեմ։ Նետ, Պուտինի անունից էլ եմ ասում, էլի ասում եմ նետ, սկսեց սուտ խոսել, շատ, այսինքն սկզբից էլ էր սուտ խոսում, բայց որ վերջում արդեն իր սուտը պարզ է երևում, այդ ժամանակ արդեն լրիվ մարդիկ հիասթափում են, էլի։ Այո,